Դիլիջանում խայտառակ իրավիճակ է ստեղծվել։ Օրագիր Նյուզի տեղեկություններով Դիլիջանի քաղաքապետ Դավիթ Սարգսյանը փողոցներն ասֆալտապատելու անվան տակ վաճառքի է հանել 15 մետրանոց եղևնիները։ Դիլիջանում ապշած են բոլորը, թե ինչպես է համայնքի ղեկավարը այլանդակում քաղաքը։ Եղևնիները հանում են արմատներով, իսկ եթե չի ստացվում, ջարդում են։ Օրագիր Նյուզը նաև հայտնում է, որ Դիլիջանում գործող երաժշտական դպրոցի տարածքում դեռ ՀՀԿ-ի կառավարման տարիներին բազմաթիվ փորձեր են արվել կրպակ տեղադրելու։ Զարմանալի է, բայց Դիլիջանի նախկին քաղաքապետը, որքան էլ աչքի է ընկել ապօրինություններով, վերոնշյալ կրպակը այդպես էլ թույլ չի տվել տեղադրել, քանի որ պետք է եղևնիներ հատվեին։ Սակայն այսօր արդեն ճիշտ հակառակ պատկերն ենք տեսնում։ Երաժշտական դպրոցի տարածքում ծառերը կտրված են, իսկ կրպակը տեղադրված։ Օրագիր Նյուզին այս մասին պատմել է ռուս ականատեսը, ում համար իսկապես անհասկանալի էր, թե ինչպես կարելի է փողն ավելի գերադասել սեփական քաղաքի բարեկարգ վիճակից։